ստացվող էներգիայով։ Ցանկանում եք տեղադրել արևային համակարգեր։ SolarX-ի հմուտ մասնագետներն իրենց անվճար խորհրդատվությամբ կօգնեն ձեզ կատարել ճիշտ ընտրություն և նախահաշվարկ, մինչև 100% էլեկտրաէներգիայի ծախսերի խնայողություն։ Կայուն, հուսալի և մատչելի։ Կարող եք ձեռք բերել վարկավորմամբ սկսած 0%-ից։ SolarX Ժողովուրդ օրաթերթը գրում է Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանի գործողությունները համակարգում շարունակում են զարմանքի տեղիք տալ։ Օրաթերթի տեղեկությունների համաձայն Վարդապետյանը գլխավոր դատախազության 5 վարչությունների վերահսկողություն իրականացնելը հանձնարարել է իր տեղակալ Արթուր Պողոսյանին, սակայն ամիսներ անց իրավիճակ է փոխվել։ Մեզ հասած տեղեկություններով Արթուր Պողոսյանի ձեռքից նա վերցրել է ազգային անվտանգության ծառայության և հակակոռուպցիոն կոմիտեի նկատմամբ վերահսկողություն իրականացնելու լիազորությունները և անձամբ վերահսկում դրանք։ Այսինքն ՀՀ գլխավոր դատախազն այս երկու նախաքննական մարմինների նկատմամբ ուղղակի վերահսկողություն է իրականացնում։ Ինչու նա չի վստահում իր տեղակալ Պողոսյանին, այս հարցի պատասխանը ստանալու համար օրաթերթը դիմեց գլխավոր դատախազություն, որտեղից տրամադրեցին 2023 թվականի հունիսի 19-ի դատախազության պաշտոնական կայքեջում հրապարակված ՀՀ գլխավոր դատախազի համապատասխան հրամանը, որով աշխատանքի բաժանումը կատարվել գլխավոր դատախազի տեղակալների, ավագ դատախազների և դատախազների միջև։ Ժողովուրդ օրաթերթը գրում է Երևան քաղաքի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Մանվել Շահվերդյանը, որը Նիկոլ Փաշինյանի որդու մասնակցությամբ դատական գործի վճիռը կայացնողն է, հիփոթեքով ձեռք է բերել Շենգավիթ վարչական շրջանում նոր բնակարան 42 միլիոն 97 հազար դրամ արժողությամբ։ Բացի այդ, նա 1985 թվականին բնակարան է գնել Արարատ քաղաքում, իսկ 2010 թվականին Շենգավիթում։ Դատավորը հայտարարել է ավտոտնակ, որը իրեն չի պատկանում, սակայն շահագործվում է դատավորի կողմից։ Դատավորը հայտարարել է երկու մեքենա՝ Mazda Maktish-ի, որը ձեռք է բերել 2019 թվականին, և Opel Maktish-ի 2008 թվականին ձեռք բերված։ Բանկային հաշիվների մնացորդները կազմել է 100 000 դրամ, կանխիկ դրամական միջոցները 2 միլիոն 400 000 դրամ։ Ժողովուրդ օրաթերթը գրում է Երևանի նախկին քաղաքապետ Հայկ Մարությանը երեք պաշտոնապես հայտարարեց, որ մասնակցելու է ավական ընտրություններին ազգային առաջընթաց կուսակցության ցուցակով։ Ինչպես մեր աղբյուրներն են փոխանցում, Հայկ Մարությանը երկար քննարկումներից հետո վերջնական որոշում է կայացրել, ընդ որում նրա մտերիմներն էլ միայն երեք են իմացել վերջնական որոշման մասին։ Այս առիթով պետք է նշել, որ հենց իր ամենամտերիմ անձանցից շատերը մեղմասած ապշած էին Հայկի որոշումից, քանի որ գիտակցում էին, որ Մարությանի հիմնական շարժառիթը ոչ թե Երևանի ապագա նացումն է, այլ ընդհանրապես մանր վրեժխնդրությունը գործող իշխանությունների նկատմամբ։ Սակայն իհեճուկս բազմաթիվ օրդորների քաղաքապետը որոշել է իր ներկայացումը այս անգամ խաղալ Երևանի փողոցներում, ակնկալելով ծափեր և ծաղիկներ։ Ժողովուրդ օրաթերթը գրում է օրաթերթի տեղեկությունների համաձայն Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարարության քրեակատարողական ծառայության պետի պաշտոնից ազատվելուց հետո գործընթացները ոլորտում դեռ չեն ավարտվել։ Ծառայության պետ ԿՊՆ-ի պատգամավոր Սերգեյ Ատոմյանին աշխատանքից ազատելուց հետո առաջիկայում կալանավորումներ են սպասվում քրեակատարողական հիմնարկում։ Ասել է, թե Ատոմյանի ենթակայության տակ աշխատած համակարգում աշխատակիցները գործարքների մեջ են եղել կալանավորների հետ։ Ատոմյանը կամ չի տիրապետել իրավիճակին, կամ էլ մասնակից է եղել գործարքներին, իրավապահները բացահայտումներ են արել։ Օրաթերթի իրազեկ աղբյուրները տեղեկացնում են, որ առաջիկայում քրեակատարողական հիմնարկներից կալանավորումներ են սպասվում։ Ժողովուրդ օրաթերթը գրում է օրաթերթի տեղեկություններով իշխող քաղաքացական պայմանագիր կուսակցության նախընտրական շտաբը գործելու է օգոստոսի 23-ից կարոզարշավի մեկտարկին զուգահեռ։ Ինչպես հայտնի է, ԿՊ գլխավոր շտաբը հյուսիսային պողոտայում է գտնվում։ Գրասենյակը դեռ պատրաստ չէ, այս պահին այնտեղ վերանորոգման աշխատանքներ են ընթանում, ինչով պայմանավորված կուսակցությունում խառն են։ Մեր տեղեկություններով գրասենյակի նորոգման աշխատանքները ևս Արմեն Փամբուխչյանն է անձամբ համակարգում։ Շտաբի բացվելուց հետո արդեն պարբերաբար այնտեղ հավաքներ քննարկումներ կլինեն ընտրությունների հետ կապված։ Գլխավոր շտաբը բացելուց հետո արդեն ամեն վարչական շրջանում շտաբեր կբացվեն, որոնք կոորդինացվեն Արմեն Փամբուխչյանի կողմից։